արդեն մոտ 1 տարի է աշխարհը պայքարում է համավարակ կոչվող պատերազմի դեմ։ Մենք ցավոք տեսանք նաև իրական պատերազմ իր բոլոր բացասական, տխուր և անդառնալի գույներով։ Այս ամենն իր կնիքը թողել է ինչպես ամբողջ աշխարհի, այնպես էլ Հայաստանի Հանրապետության տնտեսության վրա կրկին բացասական հետևանքներով։ Մենք արդեն ունենք շուրջ 6-7% տնտեսական անկում, հա, որը միջև տարեվերջ հավանաբար գնալով պետք է խորանար, կրկնում է միջև պատերազմական գործողությունները։ Պատերազմական իրավիճակն իր հետ բերեց նաև մի շարք խնդիրներ։ Տնտեսագետ Բագրատ Ասատրյանը փաստում է, տնտեսության վրա պատերազմի թողած հետևանքները դեռ երկար ժամանակ կհիշեցնեն իրենց մասին։ Պատերազմը մխվել է այլ երկրի տարածքում, հա, և Հայաստանի Հանրապետության կորուստները այստեղ ուղղակի չեն։ Այլ բան է, որ այս սրա հետևանքով մեր ծախսային քաղաքականության վրա սա իր կնիքը, ազդեցությունը թողել է։ Այսինքն, եթե խոսում ենք տնտեսական հետևանքների մասին, մենք կտեսնենք առաջկայում, հետագայում 21-22 թվականների ընթացքում իթիվս այն խնդիրների, որոնք Հայաստանի Հանրապետությունը պետք է լուծի, այսինքն պետք է ֆինանսավորի, այսինքն ռեսուրսների որոշակի վերաբաշխում պետք է ունենա։ Տնտեսության բացասական հետևանքներից մի քանիսն արդեն զգում են նաև հասարակ քաղաքացիները գնաճի տեսքով։ Թանկարծել է, ասենք, միրգը, թանկարծել է հացը, քիչ է թանկարծել, բայց թանկարծել է։ Սնունդ ամեն ինչը թանկացել եմ կարծիքով, գները ճիշտ ասած հին չեմ հիշում, բայց այսպես որ նայում եմ, ինչ-որ փոփոխություններ չեմ կարող ասել քանի տոկոսով, բայց որ թանկացել է, դա հաստատ է։ Չեմ նկատել, չէ, դեռ չեմ մտել։ Ամեն տարի միշտ դեկտեմբերի կեսերից, դեկտեմբերի 10-ից հետո ամեն ինչ թանկանում է։ Դաղն ամեն ինչ թանկացել է, ձերն է թանկացել, սաղել թանկացել է, մեզ չեք իմանում, մեզ պետք է մենք ասենք։ Հայաստանի Հանրապետության վիճակագրական կոմիտեի տվյալներով 2020 թվականի նոյեմբերին 2019 թվականի նոյեմբերի համեմատ Հայաստանի սպառողական շուկայում գնաճը կազմել է 1.6%։ Մայրաքաղաքում սպառողական գներն աճել են 1.3%-ով։ Գնաճը նկատվում է հատկապես առաջին անհրաժեշտության ապրանքների դեպքում։ Արձանագրվել է սննդամթերքի և ոչ ալկոհոլային խմիչքի 0.8%, իսկ 2020 թվականի հոկտեմբերի համեմատ 2.8% գնաճ։ Մրգի ապրանքախմբում արձանագրվել է 9.7%, 2020 թվականի հոկտեմբերի համեմատ 1.9% գնաճ։ Շաքարի և շաքարավազի ապրանքախմբում 26.6%, 2020 թվականի հոկտեմբերի համեմատ գնաճը կազմել է 2%։ Գնաճը նկատվում նաև ալկոհոլային խմիչքի և ծխախոտային արտադրատեսակների, հացաբուլկեղենի, ձավարեղենի, մսամթերքի և այլնի դեպքում։ Իհարկե դեկտեմբերը մեր, այսպես էլ, մեր հայկական տնտեսության մեջ այդ պահանջարկը, երբ որ մեծանում է, առաջարկը մեծանում է, փոխանը բերի, ասա, գների նվազմանը մեր մոտ հակառակն է տեղի ունենում, բայց չէ, ամեն տարի էս սենց մասշտաբներ կամ սենց միտումներ չեն եղել։ Եվ այս տարին առանց դատուկ է այստեղ և իհարկե և այդ առաջի պատերազմ, այդ համավարակը իր կնիքը թողեց և նաև իհարկե պատերազմը, որը ընդհանրապես թե սպառողական տրամադրություններն է փոխը և թե առաջ է բերեն գործոններ, որոնք իհարկե ազդել են, ասենք, գների մակարդակի վրա, նույն ասենք փոխարժեքը։ Ինքը խնդիր չի փոխարժեքը, մենք լողացող փոխարժեքի քաղաքականություն ենք տանում, պետք է տատանումներ լինեն, բայց այստեղ ակնհայտ է կա այդ միտումը, բացական միտումը, որը հայտնի չի երբեք ախնելու։ Իսկ սա իհարկե իր ազդեցությունը սպառողական շուկայի վրա թողելու է, իդեմս շատ պարզ ներմուծվող ապրանքների գինը ակնհայտորեն այդ չափ տոկոսով բարձրացել է, և այդ բարձրացումը մենք կտեսնենք դեռ առաջիկայում, սա առաջի քայլն է։ Տնտեսական միջավայրի և հատկապես գնաճի վրա ազդեցության գործոնները բազմաթիվ են։ Առաջինը իհարկե պետական ծախսումների, այսպես, տրամաբանությունը, ասենք, Նույն այս տարի էլ մենք արդեն ունենք, հա, այդ COVID-ով պայմանավորված արդեն իսկ ունենք որոշակի, այսպես, վերաբաշխում ծախսերի գնաց, մասնավորապես նաև այս 10 ամիսների արդյունքները, տեսեք, օրինակ, առողջապահության ծախսերը կտրուկ ավելացել են, որը բնականաբար պետք է լիներ։
ավելացել են արդեն իսկ եւ կավելանան սոցիալական բնույթի ծախսերը, այսինքն եթե այսպես չակերտավոր ասենք, ոչ արտադրական բնույթի ծախսերն են ավելացել, որոնք գնաճային ճնշումներ, ինֆլացիոն, այսպես հետևանքների հիմք կարող են հանդիսանալ։ Ընդունում սա կրկնում եմ, գարիկ տարի եւս շարունակվելու է եւ ավելի ազդեցիկ կլինի։ Տնտեսագետ Բագրատ Ասատրյանը ավելացնում է նաև սոցիալական ծախսերը, փոխարժեքի շուկայի հնարավոր տատանումները, միջոցների արտահոսքի որոշակի միտումը եւ այլն, որոնց ազդեցությունը մենք կզգանք առաջիկա տարիներին։ Իրավիճակը մի փոքր այլ է բանկային համակարգում։ Այդ ազդեցության արտահայտությունը լինելու է, կարծում եմ, բանկային համակարգում աճի տեմպերի նվազման հարումով, ու որոշ չափով եկամտաբերության, շահութաբերության անկումով, որը ասեմ, որ այս տարի մենք չենք տեսնելու կամ մասնակի ենք տեսնելու, գալի 21 տարվա ընթացքում ավելի ծավալուն դրսևորումները կունենանք այս վերջին գործոնի, բանկային համակարգի գործունեության շահութաբերության անկման իմաստով։ Մնացած հարցերում ես չեմ կարծում, բանկա իհարկե կա անհանգստություն, բայց այսպես ֆինանսական համակարգի կայունությունը դա փաստ է, մեր բանկերը բանկանին ուժեղ են եւ բանկային համակարգը կարգավորման վերահսկողության տեսանկյունից, նույնիսկ ամբողջական կենտրոնական բանկ եւ հարավային բանկեր իրենց խնդիրը հիմնականում լուծել են։ Դեկտեմբերի 10-ին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից հաստատվեց 2021 թվականի պետական բյուջեի նախագիծը։ Տնտեսագետն այստեղ եւս բացթողումներ է նկատում։ Բյուջետ նույն նայում ես, ոնց որ ոչ հիմա չի եղել, ոչ քովիդը եղել, ոչ պատերազմը եղել, շատ հանգիստ, ոնց էլ էլի։ Մի քիչ վատ է իհարկե նախորդ տարվա համար, բայց լավ է, էլ ինչ է։ Սկզբից շուտ 5% հետո տնտեսական աճ, հետո միշտ նվազեցնում են, բայց էլի տնտեսական աճ եւ այլն եւ այլն։ Տնտեսական ճգնաժամը հաղթահարելու համար էական է ամեն ինչ ներքաղաքական իրավիճակից մինչև բյուջեի խելացի տնորինում։ Առաջնահերթ պայմանը որևէ տնտեսական միջավայրի բնականոն գործունեության նախ առաջնային պայմանը կայունությունն է եւ իհարկե ներքաղաքական կայունությունը, այսինքն ներքաղաքական կայունության հաստատումը լինելու է տնտեսական, հա, ասենք ասեմ, տնտեսական առաջնահերթ խնդիր։ Սրա ներքո կառավարությունը պետք է վերափոխվի այն գործերակերպը, որով ղեկավարում էր մեր Հայաստանի Հանրապետության կառավարությունը այս երկու տարիների ընթացքում, բանի պետք չէ։ Մի բան են շատ հստակ ասել, որ մենք վճիռներ չենք կայացնելու, եւ սա վերաբերում է բոլոր ողորտներին։ Եվ այլ եւ այլ, այդ կառավարության կազմի վերափոխումը, մարդկանց մեծ ցկտումներ ունեցող բանի մաց մարդկանց թիմ պետք է լինի, ոչ թե այն մարդկանցից, որոնք մի երկու տարի տեղան նախարար, ոչ մի բան չարեցին, ոչ վատը, ոչ լավը, այսպես չի կարելի լինի։ Նույն ասեմ, կրթությունը, այս սոցիալական ոլորտը, այնքան խնդիրներ Հայաստանում ունի, նույն տնտեսական բլոկի նախարարները ոչ մի բան չեն արել այս հայտարարումը, ոչ վատը, ոչ լավը, բայց այդպես չպետք է լինի։ Կայուն պետություն, կայուն ապագա։ Տնտեսական խնդիրները հաղթահարելի են, եթե հիմքում հանուն պետության զարգացման գաղափարն է։ Աննա Գարեգինյան, Կորյուն Ղազարյան, Banks News.